այս ագրեսիա ակտի մասին մենք առավոտվանից արդեն կապի մեջ ենք ԵԱԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչի հետ։ Այս ագրեսիայի մասին տեղեկացված են նաև ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահները, ի դեպ համանախագահները հանդես են եկել հայտարարությամբ այս թեմայով։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը ևս հայտարարություն է ընդունել, որտեղ նշվել է եւ հեղինակը կամ նախաձեռնողը այս ագրեսիայի, որը ադրբեջանական կողմն է, եւ սա հերթական ագրեսիան ադրբեջանի կողմից այս վերջի տարիների շրջանում, եւ ընդհանրապես միշտ այդ ագրեսիվ գործողությունները իրականացվել է ադրբեջանական կողմից, բայց միշտ ապարդյուն իր համար, եւ համոզված ենք, որ այս անգամ ևս հաղթանակը մերն է լինելու այս առումով։ Նաև մենք ակտիվ աշխատանքներ ենք տարել այսօրվա մեջ, մեր տարբեր միջազգային կառույցների հետ ենք աշխատել, նախ իրազեկել ենք իրավիճակի մասին, նպատակ ենք ունեցել, որ մեր գործընկերները արտերկրում իմանան, թե ով է նախաձեռնել այս հերթական ագրեսիայի ակտը, որը շատ կարևորում ենք, որ եւ պատահական չի, որ մի շարք հայտարարություններ հետո հնչեցին, եւ մինչեւ հիմա այդ գործընթացը շարունակվում է, որտեղ տարբեր կառույցներ, տարբեր հայտնի քաղաքական գործիչներ ուղղակի մեղադրում են Ադրբեջանին այս ագրեսիայի սկսման հետ կապված, ստանդարտներով մեջ են մեղադրում Ադրբեջանին եւ իրենց աջակցություն են հայտնում Արցախի ժողովրդին։ Ընդհանրապես միջազգային արձագանքը եղել է շատ բուրըն, կարելի ասել, բոլոր հեղինակավոր միջազգային կազմակերպությունները հայտարարություններ են ընդունել, արձագանքել են իրավիճակին, սկսած ՄԱԿ-ից, ԵԱԿ-ից, Եվրոպայի խորհրդից եւ տարբեր կազմակերպություններ, ՆԱՏՕ-ն է հայտարարություն ընդունել։ Հիմնական մեսիջը այն է, որ պետք է կանգնեցնել պատերազմական գործողությունները եւ վերադառնալ բանակցությունների, այսինքն խաղաղ ճանապարհով լուծել հարցը, եւ որոշ հայտարարություններում նշված է, որ այս հակամարտությունը չունի ռազմական լուծում եւ պետք է լուծվի խաղաղ ճանապարհով։ Գիտեք, նաեւ մենք շատ ակտիվ այսօրվա ընթացքում համակարգված աշխատել ենք մեր հայաստանյան գործընկերների հետ, Հայաստանի արտաքին գործերի նախարարության հետ։ Արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի այսօր կապի մեջ է եղել տարբեր կառույցների հետ, Զորապ Նացականյանը հեռախոսազրույց ունեցել, ինչպես գիտեք, Ռուսաստանի արտգործ նախարարի հետ, տարբեր գործընկերների հետ եղել է Փաշինյան-Պուտին հեռախոսազրույցը, նաև Ռուսաստանի արտգործ նախարարությունն է հանդես եկել հայտարարությամբ, եւ տարբեր արտգործ նախարարություններ Ֆրանսիայի, գիտեմ, Լատվիայի, Լիտվայի, Վրաստանի, Հունաստանի, Կիպրոսի եւ այլ, այսինքն տարբեր պետություններ այս նշած կազմակերպությունների զատ նաեւ տարբեր պետություններ հանդես են եկել հայտարարությամբ։ Պետք է նշել, որ այդ բոլոր կոչերը խաղաղասիրական են եւ ուղղված են կայունություն հաստատմանը։ Միայն կարող ենք նշել, առանձնացնել Թուրքիային, որը շատ ագրեսիվ եւ միակողմանի հայտարարություններով հանդես եկել Ադրբեջանի օգտին, եւ ընդհանրապես մենք համարում ենք, որ Թուրքիայի ներգրավվածությունը այս ամբողջի մեջ շատ վտանգավոր տարեր է իր մեջ պարունակում, եւ պատահական չէ, որ կան կոչեր, որ նաեւ Հայաստանի վարչապետ են դրա մասին խոսել, որ միջազգային հանրությունը նաեւ ոչ միայն Ադրբեջանին պետք է զսպի իր ագրեսիվ քաղաքականությունը եւ գործողությունները կանգնեցնելու համար, նաեւ Թուրքիան պետք է հեռու պահել այս ամբողջ գործընթացներից, որովհետեւ սա էականորեն կարող է փոխի
աշխարհաքաղաքական իրավիճակը մեր տարածաշրջանում։ Ընդհանուր եզրերով այսքանը, բայց նաև մեր արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ է նշված, եթե խոսում ենք միջազգային արձագանքների մասին, շատ կարևորում ենք և համարում ենք, որ Արցախի Հանրապետության միջազգային ճանաչումը կլինի այն զսպող քայլը, որը կարող է լավագույնս պատասխան լինի Ադրբեջանի այս հերթական լայնածավալ ագրեսիային։